Հարգելուն կնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հայելի հաղորդաշարից։ Բարև ձեզ հարգելի ունկնդիրներ, եթերում հայելի հաղորդաշարն է, խոսափողի մոտ է լրագրող Լիլիթ Ավագյանը։ Այսօր կշարունակենք զրույցների շարքը մեր հետաքրքիր մտավորականներից մեկի մշակութաբան Ռուբեն Անգալադյանի հետ։ Ինչպես նախորդ անգամ խոստացանք, այսօրվա թեման հայկական երաժշտությունն է, զարգացման ինչ ընթացքի ունեցել եւ ինչ տեղ է զբաղեցնում համաշխարհային մշակույթում։ Պարոն Անգալադյան, նախ շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Երաժշտության մասին դարձյալ պետք է խոսենք քրիստոնեության ընդունումից հետո, թե այդուհանդերձ հիշենք, թե նախաքրիստոնեական շրջանում ինչպիսի հետաքրքիր երգեր են ունեցել Արա Գեղեցիկի, Շամիրամի, Արտաշեսի մասին։ Գողթան երգերը, այո։ Նախ ասեմ, որ ես ուզում եմ ներկայացնեմ երաժշտությունը որպես փիլիսոփա եւ որպես ուրեմն մշակութաբան, ոչ թե որպես երաժշտագետ։ Ինչ է երաժշտությունը։ Երաժշտությունը աբստրակցիա է։ Ուրեմն եթե մեր ազգը մինչև քրիստոնեություն ունեցել է համակարգ, այդ աբստրակցիան եղել է իր համար կարևորագույններից մեկը։ Երաժշտությունը ընդհանրապես համարվում է բոլոր արվեստների մեջ ամենաբարձր կետումը։ Ժողովուրդը մինչև ուրիշ ոլորտներում ցուցադրել է իրեն որպես ամբողջական երևույթ։ Նախ եւ առաջ փորձում է ցույց տալ երաժշտության մեջ։ Լսողությունը կարևորագույն մասն է կազմում յուրաքանչյուր ազգի։ Ունեցել ենք թե չենք ունեցել, դժվար է ասել, պարզ է որ ունեցել ենք, բայց ինչպիսին է եղել, այսա շատ հետաքրքիր հարց է, շատ բարդ երևույթ է, այն ինչ որ մենք ասում ենք, որ սա խիստ հայկական է, մենք պետք է ազգային, այսպես ասած, ոճի զարգացումը տեսնենք եւ շարունակենք։ Դրա հետ միասին մեր ականջը սիրել ու ընդունելը տարբեր մշակույթներ, տարբեր երաժշտություններ եւ մենք չենք խուսափել նաեւ սինթեզից եւ ուրիշ բան որպես համակարգված երևույթ ես ասենք շարականները համարում եմ համաշխարհային մշակույթի գագաթներից մեկը։ Ես ըմբռնում եմ այդ ճանապարհը, որի մեջ գոյություն ունի եւ հոգևորը եւ աշխարհիկը։ Եթե բայց կարող ենք ասել, որ շարականները զուտ հայկական լադի, հայկական փիլիսոփայության հոգևոր դաշտի ամփոփումն են, խտացումն են, այսինքն զուտ հայկական երևույթ է։ Անկասկած, ինքը ոչ միայն երևույթ է, այլ նաեւ համեմատելով մյուս ազգերի երաժշտությունների հետ, մանավանդ այդ ժամանակահատվածում, մենք տեսնում ենք, որ ինքը շատ բարձր որակի եւ բարձր կազմակերպվածության կրողն է։ Դա ամենակարևոր բանն է։ Ներդաշնակությունը բնության հետ, քո կյանքի ռիթմի հետ, քո ժողովրդի հետ, քո հանգստյան պահի, աշխատանքի պահի, քո մտածելու, քո լռության ժամանակ, ինչպես է երաժշտությունը, դրանք բոլոր տարբեր երաժշտություններ են։ Եվ մենք, երբ որ ամփոփում ենք, տալիս ենք դրան ձև, դա ասենք շարական է։ Ասենք ժողովրդական հետո երգերն են գալիս։ Ժողովրդական երգերը նույնպես անցնում են մեծ երկար ճանապարհ, բայց երաժշտությունը հայ ժողովրդի կողմից այդ ձայները, որը ինքը լսում է բնության գրկում, ինքը որսում է ու փորձում է ընդհանրացնել պատկերը մարդու եւ բնության միջև նա կամուրջ է դառնում ու այդ կամուրջը կապում է եւ ավելի քեզ մոտիկացնում է դեպի բնությունը եւ դեպի մարդը։ Պարոն Անգալադյան, քանի որ արդեն հաղորդման սկզբից ասացիք, որ երաժշտության մասին խոսելու եք որպես մշակութաբան, որպես փիլիսոփա, այդ դեպքում ասացեք, խնդրեմ, ո՞րն է մարդու պահանջը երգել, երաժշտություն լսել, ստեղծել երաժշտություն, այդ երաժշտության նկատմամբ հակումը որտեղից է, վերջը կարող են հանգիստ հաղորդակցվել բառերով եւ վերջ։ Դե բառերը արդեն երաժշտություն են։ Այբուբենը դա հիմքն է երաժշտության։ Եթե ազգը լսում է դ-տ-թ-ն, երեք տարբեր, այսպես ասած, նույն հնչյունի տարբեր ռիթմերը, տարբեր մինչև անգամ տոնը, ոչ բոլոր ազգերն են դա լսում։ Չ, ծ,
ոչ բոլոր ազգերն են լսում։ Ուրեմն շատ լարված է մեր ականջը։ Եվ հենց Այբուբենից սկսվում է մեր երաժշտությունը։ Նայեցեք ընդհատում եւ թերևս հենց Այբուբենի տառերն էլ հիմք են դարձել 5-րդ դարից հետո հենց նոտագրության, այսինքն Այբուբենի տառերն են մինչեւ խազերը նոտագրել։ Սա նորմալ է եւ մյուս ազգերն էլ են այդպես վարվել։ Հետո երբ որ կամած երաժշտությունը դարել է առանձին ձև մեծ արվեստի, մենք արդեն տեսնում ենք, որ նախ համազգային է ստանում, ուրեմն նշաններ, հետո նաև համամարտկային։ Ասենք մեր երաժշտությունը մրցում է յուրաքանչյուր ազգի, շատ ազգեր մինչև անգամ գոյություն չունեն արդեն, բայց այն երաժշտությունը, որը մենք ընկալել ենք նրանցից, մեր մեջ ապրում է։ Սա շատ մեծ հարստություն է։ Տեսեք, հաճախ ասում են, աշուղականը սիրում ենք, բայց ռաբիզը չենք սիրում։ Բայց ռաբիզը դա շարունակությունն է աշուղականի։ Նա որ հայկական երաժշտությունը, ասենք ժողովրդական, գուսանական է եղել է էպիկական հողի վրա։ Բայց տարբերությունը այնքան ակնհայտ է, պարոն Անգալադյան, պարզի եւ պարզունակի, համակարգվածի եւ արևելյան, այսպես ոչ գրագետ ազդեցության, բառերի պարզունակության, ուղղակի տգիտության նույնիսկ։ Դա ես չեմ ընդունում ռաբիզը, բայց ես մտածում եմ, որ սխալ է դեն շպրտել։ Դեռ չի ծնվել այն կոմպոզիտորը, որը կարող է դա օգտագործել ի նպաստ հայկական երաժշտության։ Ես այդ կարծիքին եմ։ Այսինքն, եթե աշուղականից վերցրել են գուսանականից, ժողովրդականից, կարծում եք, որ ռաբիզն էլ այն, այսպես ամբարն է, որից կարելի է օգտվել օպերա գրելիս դիցուկ կամ սիմֆոնիա։ Տեսեք, Սայաթնովա ֆիլմը 40-ական թե 51-ն է 52-ը եւ Փարաջանովի ձևի խնդիր կա, ոնց էս մեկնաբանում։ Մեկնաբանելն է Սայաթնովա ֆիլմը, կինոնկարը, որը եւ անհաջող է։ Շատ անհաջող, պաթետիկ, սուտ գեղեցկությունը, արևելյան եւ սիրունությունը եւ այլն։ Մենք դա տեսնում ենք ու դրա կողքին բոլորովին գալիս է նոր ձև, նոր մտածողություն, ամենակարևորը աշխարհանկալման այդ միտքն է, ես նորից եմ ուզում անդրադառնամ դրան։ Տեսեք, կորցնելով պետություն, մենք սկսում ենք կորցնել նաև ժողովրդական երգը պաշտպանված չի, դուրս է գալիս փողոցում արաբական կամ ասենք պարսկական կյանքն է եւ ինքը դրա մեջ ինքը ստիպված է դրա համար ասենք մենք 18-րդ դարը տեսնում ենք խիստ պարսկական Սայաթնովան որպես գագաթ 19-րդ դարում եւ 20-րդ դարի սկիզբում մենք բավականին մեծ քանակությամբ աշուղներ ենք տեսնում նույնպես Ջիվանին այսպես խոշոր երևույթ Շերամը եւ այլն ուրիշ բան որ մենք 20-րդ դարը խիստ ազդեց մեր վրա եւ ազդեց տարբեր ձևի, ասենք նախ ցեղասպանություն, դրա կողքին համաշխարհային մշակույթը ջախջախվում էր, քրիստոնեական մեծ մշակույթի կորցնում էր իր բոլոր այսպես ասած ռեալիստական ձևերը եւ պետք էր ինչ որ ճանապարհ անցնել։ Այդ ճանապարհը հայերը շատ կարճ ժամանակահատվածում անցան եւ տարբեր երկրներում ասենք մեր երաժշտությունը գրվել է եւ Ֆրանսիայում եւ Ռուսաստանում եւ Միացյալ Նահանգներում եւ Երևանում եւ Թիֆլիսում եւ Բաքվում մենք սա պետք է աչքի առաջ ունենանք գրվել է տարբեր ձևի եւ ռուսական երաժշտության ուրեմն թելադրությամբ ասենք նույն Սպենդիարյանը էլ այսպես սակայն մինչեւ Սպենդիարյանը արդեն եղել է Չուխաջյանը իր առաջին հայկական օպերայի Վարշավի երկրորդով իր օպերետով նույնիսկ հայկական օպերետով տեսեք որ այդ ընդունելի բան է մեզ մոտ օպերան դեռ չի կայացել բաներ կա որ մենք պետք է այսպես ասած հասկանանք ինչ որ մենք ունենք հիմա լավն է թե վատն է պետք է թե պետք չի երբ մտնել խաղի մեջ դա շատ կարևոր է երբ ազգը ճիշտ է կոնորոշվում չի տալիս փողը ու այդ փողը կորում է նոր փողի հետ նաև ժամանակն է կորում այսինքն եթե ստեղծագործողը ի վիճակի չի 1-ը 2-ը 3-ը իսկ իրենք ստանում են պատվերներ ու չեն կատարում պատվերները մենք կորցնում ենք նոր մենք որպես ազգ
մեծ շռայլ մշակույթի ֆոնդ չունենք, հա դե լավ ոչինչ երկրորդական, երրորդական ստեղծագործողները եւս լինեն։ Մենք իրավունք չունենք, մենք լավագույններով ենք։ Նայեցեք, հայկական օպերան ինչով ձեզ չի գոհացնում, լիբրետոն այն չէ, երաժշտությունը ձեր կարծիքով։ Դե գիտեք ինչումն է բանը։ Նախ օպերան մենք գիտենք, որ դա իտալական այսպես ժողովրդական կյանքից վերցված թատրոն է, երաժշտական թատրոն է։ Մենք մեծ խնդրեմ ունենք ժողովրդի հետ։ Ինչի օպերան չի կայանում։ Մենք ունենք անուշ օպերա, որը այսպես ասած միջին կլասի օպերա է, ու չունենք խելքի գլխին այսպես ասած տենց լուրջ օպերա։ Նա համար որ ժողովուրդը որոշակի ժամանակ պիտի ապրի իր նորմալ կյանքով, ծնի այդ կերպարները, այդ կերպարներից ելնելով ստեղծվի միֆ, լիբրետո, հետո գրվի, հետո դուրս գա, հետո երաժշտությունը պետք է նույնպես ունենա որոշակի հող, որ կարողանա կոմպոզիտորը բռնի եւ օպերա ստեղծի, օպերա որպես ստեղծագործական ամբողջականություն։ Մի քանի ազգ ունի օպերա, որը այսպես ասած խիստ տարբերվում է մեկը մյուսից։ Դա մենք կարող ենք ասել գերմանական, եթե Վագները չլներ, դժվար կլներ Գերմանիայի մասին խոսել, ռուսական օպերա, իտալական օպերա ու ֆրանսիական վերջ։ Մյուսներն էլ ունեն օպերաներ, բայց այդ մյուսների օպերաները այսպես ասած վառ եւ սիստեմավորված մենք չենք տեսնում որպես ընդհանրական երևույթ իրենց մշակույթում կամ միջազգային մշակույթում։ Ուրիշ բան որ եթե մենք համեմատում ենք, հա մենք ունենք, իսկ ուզբեկները կամ ասենք վրացիները կամ ֆինները չունեն այդ ժամանակահատվածում, էլի։ Պարոն Անգալազյան, իսկ գուցե այնքան էլ այդպես պարտադիր չէ, որ յուրաքանչյուր ազգ մշակույթի բոլոր ոլորտներում ունենա կայացած, ասենք գրականություն եւ թատրոն եւ հիմա կա մեկ մեքենա արտադրող լավագույն ընկերություն Դիցուկ Մերսեդեսը եւ մենք օգտվում ենք նրանց արտադրանքից փոխարեն առաջարկելով հայկական, չգիտեմ, այծի բաներ, ինչպես ասում են։ Հա, սա նորմալ է։ Ես մի քանի անգամ ասել եմ, որ ամեն մի ազգ որոշ ոլորտներում կամ ասենք մշակույթի ձևերի մեջ կարող է լինի առաջադեմ։ Մի ազգ չկա, որ բոլոր ունիվերսալ բոլոր ոլորտներում ինքը այսպես ասած առաջնային դիրքերում է կանգնած։ Մինչև անգամ խոշորագույն մշակույթները ֆրանսիական կամ անգլիական կամ ռուսական կամ գերմանական, իսպանական, տեսեք, իսպանիայանուն չտվինք մի քիչ առաջ։ Մեր մշակույթը, երաժշտական մշակույթը, որպես ժողովրդական երգ, շատ բարդ կառուցվածք ունի։ Դա նշանակում է, որ ազգը շատ խորն է ընկալել եւ մենք այդ հարցում շատ մոտ ենք, ասենք, գերմանական ժողովրդական երգին։ Չնայած ազդեցությունը մեր ավելի շատ իտալական երգից է եղել, բայց հիմնականում ինքը կառուցված կա ազգային երգի բարդ, այսպես ասած, դա նշանակում է, որ խորը ուսումնասիրել է, դա լսել է, դա հասարակ բան չի։ Պարոն Անգալազյան, այդ դեպքում ասացեք, խնդրեմ, երբ ժողովրդական երգից Կոմիտասը առանձնացրեց մաքուր հայկական երգերը, դրանք շատ պարզ, երբ ասում եք բարդ, ինչ հետաքրքիր ինչ է նկատի ունեք, քանի որ զուտ մեղեդայնության առումով դրանք չափազանց պարզ երգեր են եւ շատ նոտաներ չկան եւ այսպես ասած չկան մի քանի ձայներ, բազմաձայնություն չկա, բայց այդուհանդերձ չափազանց այսպես մինչեւ հոգու խորքը թափանցող մեղեդիներ են։ Բարդություն ասելով էմոցիոնալ տեսանկյունից նրանք շատ պարզ են, բայց որպես ժողովրդական երգ նրանք շատ բարդ երգեր են։ Եթե մենք լսենք տարբեր ազգերի ժողովրդական երգեր, մենք կտեսնենք, որ իրոք պարզունակ, մինչև անգամ պրիմիտիվ, մի լարի վրա 3 նոտա վերցնես ու դրանով ավարտես։ Մեր երաժշտությունը, ասենք Կոմիտասը, եթե Կոմիտասը չգնար Գերմանիա, ժողովրդական երգը մեր, որը մինչև Կոմիտասը նույնպես ազգը ընկալել է որպես ժողովրդական երգ եւ եթե ոչ մաքուր հայկական, ապա հայկական, բայց Կոմիտասը հասկացավ, ըմբռնեց, այդ դբրոցը անցավ ու կարողացավ կամուրջ գցել ու տեսնել, որ որտեղ է սխալները, ինչը պետք է դուրս գա ժողովրդական երգից, որ մաքրվի ու մնա այն, ինչ դարեր շարունակ ստեղծագործել է ու պահպանել է ու
որոշ պատճառներ կան օբյեկտիվ, նրա համար որ կորցնում ենք մենք պետականությունը եւ երաշխությունը, որը գտնվում է անպաշտպան վիճակում, նա տրանսֆորմացիայի է ենթարկվում, ընկալում է այն միջավայրի երաշխությունը, որը ինքը լսում է ու գալիս է հասնում է այն կետին, որ կամ պիտի ազգը մեռնի, կամ պիտի ապրի։ Հիմա որն է ինքը որոշում։ Տեսեք, այստեղ մի շատ նույնպես նուրբ տեղ է։ Տեսեք, Արևմտյան Հայաստանում, վերևից եթե նայում ենք մենք մեր պատմության, ասենք 15 թվականից մենք տեսնում ենք, որ ժողովրդին քշում են, ոչնչացնում են եւ նշանակում է, որ ամբողջ ազգային մշակույթն է ոչնչանում։ Փրկել կարելի է այն, ինչ կարելի է փրկել, то есть ինչ նյութական է կամ ինչ հիշողության մեջ տպավորվում է։ Իսկ Արևելյան Հայաստանում մի փոքրիկ քաղաք, փոքրիկ 30 հազարանոց Երևանը սկսում է կուտակել։ 19 թվականին համալսարան են կառուցում, որոշումներ են կայացնում, որ պետք է ստեղծեն թանգարաններ եւ այլն եւ 21 թվականին սկսում են այդ ուղղությամբ աշխատել։ Դրա համար ժամանակ էր պետք եւ մոտավորապես 50-60 տարի հետո այսպես ասած Երևանը եկավ այն ինչ որ մենք հիմա սրտի կսկիծով ասում ենք որ հիմա կորցրել է Երևանը իր դիրքերը եւ այլն մենք նաեւ ի նկատի ունենք երաշխությունը տեսեք մոտավորապես 15 տարի է մահացել ասենք Տերտերյանը եւ այս տարի անցկացրին առաջի փառատոնը տեսեք ինչ հետաքրքիր ինչ է նշանակում դա նշանակում է որ մենք շատ հետաքրքիր ստեղծագործողի ճանապարհով պետք է գնանք, որ հասկանանք այդ ճյուղը մեր ազգային մշակույթի։ Ես այն ստեղծագործողներից եմ, որը ուզում է տեսնի ազգային մշակույթը ծավալի մեջ, ոչ թե տափակ։ Գիտեք ինչ կա, սա լավն է, նա վատն է։ Կարող է եւ սա լավը լինի։ Պետք է լավի համար պետք է որոշակի պայմաններ, պայքար է պետք է։ Միջալոց ուշադրություն է պետք։ Այդ պայքարն ու ուշադրությունը կոչվում է սեր դեպի արվեստը։ Եվ Տերտերյանի երաժշտության մեջ ինչն է պարադոքսալ, ես հիշում եմ մի ֆիլմ նրա մասնակցությամբ, վավերագրական իր մտքերն էր արտահայտում, երբ նա բացատրում էր, որ ամեն ձայն, ամեն հնչյուն պետք է բացել եւ ամեն հնչյունի, ամեն ձայնի մեջ կա մի ամբողջական տիեզերական սիմֆոնիա, այսինքն դե ինքը հենց այդ մեթոդոլոգիայով էր աշխատում։ Մենք ունենք կոմպոզիտորներ, որոնք նույնպես գրել են խելքը գլխին երաժշտություն, այսպես կամ գրել են կամ գրելու են մեր երաժշտական մշակույթը շատ բազմազան է, շատ բազմազան է։ Սայաթնովան նույնպես մերն է։ Դե տեսեք, Ազնավուրի պես եվրոպացին Սայաթնովա է երգում։ Ուրեմն այդ երաժշտության մեջ գոյություն ունի մեծ պոտենցիալ ու հնարավորություն կա, որ Եվրոպայում երգես ու այնտեղ քեզ հասկանան։ Դել չեմ ասում մեր հաջորդը։ Նախ ես պետք է ասեմ, որ ամեն ինչ անում ենք մենք մշակույթում, նախ մենք պիտի հավանենք։ Մեզ համար պիտի լինի։ Ուրիշ բան որ ճաշակը ձևավորվում է տասնամյակներ շարունակ մանավանդ հեղափոխություններից հետո։ Պարոն Անգալադյան, այնքան շատ են հարցերս, այսպես հերթականությունը չեմ կարողանում կողմնշել, տեսեք, երբ ասում են երաժշտության մասին, նույն Տիգրան Մասուրյանի երաժշտությունը, նա ունի երաժշտություն, կինո երաժշտություն, որը բոլորը սիրում են, անկեղծ լինեն, քաղցր, մեղցր եւ շատ հեշտ ընկալելի երաժշտություն, եւ ունի շատ բարձ ստեղծագործություններ, որոնք այսպես ականջին առաջին լսողությամբ ընկալելի չեն։ Եվ նա ինքն էլ մայստրոն խոստովանում է, որ այնքան էլ չի սիրում իր կինո երաժշտությունը եւ թերևս կոմպոզիտորի համար բնական է եւ սիրում է այն երաժշտությունը, այն սիմֆոնիաները, որ գրել է ավելի ուշ եւ ավելի բարդ պոլիֆոնիայով։ Պետք է ասեմ, որ մենք ունենք կոմպոզիտորներ, որոնք Տիգրան Մանսուրյանի հետ միասին կազմում են այդ հետաքրքիր ժամանակահատվածը 60-ական, 70-ական, 80-ական թվականներին, ասենք ես կարող եմ ասել եւ Մարտուն Իսրայելյանի մասին, եւ Աշոտ Զորաբյանի մասին, եւ Էդվարդ Հայրապետյանի մասին։ Էդվարդ Միրզոյանին չէ, Էդվարդ Միրզոյանը 50-ականի վերջ 60-ականից ավելի վաղ, հա, դրանք մի սերունդ ավելի բան 20-ական թվականների ծնունդ են դրանք, ասենք Բաբաջանյան եւ Սարյան եւ Ալեքսանդր Հարությունյան լուրջ մարդիկ են եւ մենք տեսնում ենք բոլորովին ուրիշ մոտեցումներով
մինչև անգամ նույն պետության մեջ ապրել են, բայց տարբեր աշխարհանկալման բազաների վրա ստեղծած, մելոսի վրա ստեղծած եւ տեսանկյունը փոխած անձնավորություններ են։ Սա շատ նորմալ է։ Ես Շնիտկեի հետ զրուցել եմ հայկական երաժշտության մասին եւ նա ասաց, որ շատ սիրուն եւ շատ խորը մարդկային դուք ասում ունեք երաժշտություն եւ շատ տարբեր դա է մեր առավելությունը մենք լսում ենք եւ պարսկական երաժշտություն եւ արաբական երաժշտություն եւ ռուսական երաժշտություն եւ ուդմուրտական երաժշտություն կամ միջինասիական երաժշտություն կամ Եվրոպայում ու մենք տեսնում ենք որ հայկական երաժշտությունը մինչև անգամ ինչ որտեղ կարող է ամփոփում է ամբողջական մեծ քրիստոնեական մշակույթի որոշակի մասը ամփոփում է մինչև անգամ նրա համար որ եւ հոգեվոր եւ աշխարհիկ երաժշտությունը եւ ժողովրդական մի քանի շերտ են կազմում այնպես չի որ մի շերտով կամ ասենք մի հոգիա երկու հոգի այսպես եւ մենք ազդել ենք եւ համաշխարհային մշակույթին այսպես ասենք նույն ասենք Ռախմանինովը կամ ասենք Ռիմսկի-Կորսակովը հայկական երաժշտությունը օգտագործել են հայկական երաժշտությունը 90-ական թվականներին մենք տեսանք ինչ մեծ վերելք սկսեց ապրել ժողովրդական հենց դուդուկը որպես երաշտական կարևորագույն հիմա մասա կազմում նա մտավ չէ բացի ՅՈՒՆԵՍԿՕ-ն դա իր համար բան է հա բայց որ նա կոնկրետ ամերիկյան եւ եվրոպական երաշտության մեջ ունեցավ այսպես ասած գնահատվեց եւ ընդունվեց հասկանում եք սա շատ մեծ առավելություն է ես դրա մեջ տեսնում եմ մեր ազգի պատմական ռակուրսը ոչ թե ասենք որոշակի ասենք Ջիվան Գասպարյան կամ Կիրակոս Կիրակոսյան դրա մասին չի խոսքը նրանք կարող են կատարել լավ վատ իսկ երաժշտությունը ինքը ցույց տվեց որ մեր ազգը ապրեց այդ ժամանակահատվածում այնպիսի վերելք որ իր վրա ուշադրություն դարձրին ու գտան այն մասը որը տվեց հնարավորություն դուրս գալ ասպարես Պարոն Անկալաջյան հետաքրքիր է իսկ երաժշտությունը դիցուկ քանի որ կոնկրետացվել ենք հայերիս վրա կարող է մեր ազգային երաժշտությունը հնարավորություն տալ ավելի ճիշտ եւ գրագետ լսել նաեւ այլ ազգերի երաժշտությունը օրինակ ես հիշում եմ մի հարցազրույցի ժամանակ Երջանկահիշատակ Վահագն Ստամբոլցյանի հետ չեմ մոռանում նրա հետ հանդիպումը նա ասաց որ իր համար երաժշտություն բառը արժևորվում է միայն Բախի, Հենդելի եւ Կոմիտասի ներկայությամբ երաժշտության աշխարհում այսինքն մեր ականջը մեր ազգային երաժշտության հիման վրա կարող է լսել ընկալել Բախ, Հենդել ես չգիտեմ այլ կոմպոզիտորներ Ռախմանինով եւ բարդ կոմպոզիտորներ մենք 19-րդ դարից եվրոպական տարբեր կոնսերվատորիաներում սովորել ենք տեղեր ենք գրավել լուրջ մասնագետներ են ունեցել, որոնք հիացրել են, նրանք նաև մեր մշակույթի մի մասն են, ուղղակի ասենք Դիրան, ասենք Ալեքսանյան, կամ ասում եմ Իվան Գալամյան, կամ ասենք 20-րդ դար վերցնենք Ավետ Գաբրելյանը, Մերժանովը դաշնակար, կամ ասենք Սվետլան Նավասարդյանը, Մեդեյ Աբրամյանը, մենք ունենք տեսեք, ասենք Դիրանը Ալեքսանյան, որը նույնպես թավջութակ է նվագել եւ մեծ համբավ ուներ եւ դրա կողքին ես ասում եմ, ասենք Մեդեյ Աբրամյան ինչ է նշանակում, ուրեմն կատարողական արվեստը նույնպես հայկական շատ բարձր որակի է ոչ բոլոր ազգերն են այդ դպրոցը ունեն մենք ունենք այդ դպրոցը, ասենք Սերգեյ Խաչատրյան մենք որ ասում ենք այսօր, մենք եւ Գալամյանին ենք հիշում, եւ Ավետ Գաբրելյանին ենք հիշում, եւ մի շարք ուրիշ անուններ են, ասենք Ժանտեր Մերգելյանին ենք հիշում, մենք ունեցել ենք լուրջ դիրիժորական դպրոց, շատ բարձր որակի դիրիժորներ, ասենք համաշխարհային մակարդակի, ասենք Դուրյանը շատ բարձր որակի է, կամ ասենք Մելիք Փաշաևը, կամ ասենք Թավրիզյանը, շատ լուրջ մարդիկ էին դրանք բոլորը։ Պարոն Անկալաջյան, ես հետ կարելի անverջ խոսել, սակայն դեռ մենք խոսում ենք նկարչության մասին եւ ազգային գունային ընկալումը փորձեցինք կենտրոնացնել մեր դրոշի գույների վրա։ Իսկ հետաքրքիր է թե մեր երաժշտական մեր ականջը, մեր լսողությունը ինչպես կարելի է գնահատել մեր հիմնով Հայաստանի Հանրապետության հիմնով մեր հայրենի։ Ինչ ենք մենք հիմնի մեջ ուզում տեսնել։ Սա շատ կարևոր բան է։ Եթե մենք ուզում ենք որ հիմնը լինի պարզ
բոլորի Կարելի։ կողմից ընդունվելի, որ հաջողով երկես, Հեշտ հիշվող։ հա, քեզ ոգևորող, քեզ հուզող նաև եւ շատ կարճ։ Ես կարծում եմ, որ անկախության 25 տարին շատ քիչ բան։ Կարող է 100 տարի հետո մեր ունենանք մենք խելքը գլխին հիմն, որը բոլոր ազգովիկը երկեն։ Ուրիշ բան, որ այս ժամանակահատվածում, ասենք ինձ կոնկրետ ոչ դրոշը, ոչ հիմնը, ոչ գերբ չի բավարարում, էլի։ Ես երեքին էլ այսպես ասած խիստ դեմ եմ։ Շատ լավ, եւ այդուհանդերձ եւս մեկ հարց, եթե այսօր ձեզ մի հրաշալի կոմպոզիտոր հարցներ, թե հայկական ո՞ր ստեղծագործությունը կառաջարկեիք որպես լիբրետո օպերայի, որը կառաջարկեիք, որն եք տեսնում այդպես Որ ազգային, հա, բանալին, հա։ Դժվարանում եմ ասել։ Սասունցի Դավիթ, Երկիրնայերի, Չարենցի, չգիտեմ ինչ որ մի բան։ Ես ավելի շատ հումորով օպերա, ասենք ժողովրդական հեքիաթների հիման վրա։ Խաչնազարը։ Կարող է պատահի, հա, բայց ձևը պետք է գտնել, ոչ թե գնալ դեպի ֆոլկլոր, այլ հակառակը, դա դարձնել մինչև անգամ կարող է ժամանակակից հագուստներով եւ իրավիճակներով լիբրետո գրել։ Պարոն Անգալազյան, անչափ շնորհակալ եմ հետաքրքիր եւ ինչպես միշտ շատ օգտակար զրույցի համար հարգելի ունկնդիրներ հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում մեր լավագույն մտավորականներից մեկն էր մշակութաբան Ռուբեն Անգալազյանը եւ մենք խոսում ենք հայկական եւ առհասարակ երաժշտության մասին։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ ուղղված տեսություն։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հայելի հաղորդաշարից։ Հեղինակ Լիլիթ Ավագյան